Զեկուցվող հարցով ներկայացնում եմ կառավարության 2026-2031 թվականների ծրագիրը։ Իհարկե ընդունված է, որ կառավարության ծրագիրը առավել մանրամասն քննարկում ենք ազգային ժողովի նիստում եւ բնականաբար ենթադրաբար մյուս շաբաթ տեղի ունեցող ազգային ժողովի նիստում ես եւ մեր գործընկերները հանդես կգանք մանրամասն զեկույցով։ Կառավարության նիստի ձևաչափում ուզում եմ ընդգծել հետևյալ առանձնահատկությունները։ Կառավարությունը ձևավորվել է 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներով եւ շատ կարեւոր է արձանագրել, որ ընտրությունների արդյունքներով ի վերջո հաղթել է իրական Հայաստանի գաղափարախոսությունը, ինչը նշանակում է, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը Հայաստանի Հանրապետությունում դարձել է պաշտոնական գաղափարախոսություն։ Ճիշտ է, այդ գաղափարախոսության, այդ հայեցակարգի մասին 2024 թվականին ես խոսել եմ լինելով Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ նաեւ կառավարող կուսակցության մշտական գործող մարմնի ղեկավար եւ բնականաբար կառավարությունն էլ եւ խորհրդարանական մեծամասնության մեր գործընկերները, կառավարող քաղաքական ուժի վարչությունը այդ գաղափարախոսությունը, այդ հայեցակարգը կիսել են, բայց իհարկե մենք այդ գաղափարը կիսել ենք նաև ժողովրդի հետ, բայց ժողովուրդը արտահայտվելու, արձագանքելու դե յուրե հնարավորություն չի ունեցել։ Դե ֆակտո մենք տեսել ենք, որ այդ գաղափարախոսությունը քայլ-քայլ արժանանում է ժողովրդի աջակցությանը։ Եւ բայց շատ կարեւոր էր ընտրությունների արդյունքները այս տրամաբանությամբ եւ սա շատ էական եւ կարեւոր հանգրվան է, որ մենք կարող ենք արձանագրել, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական գաղափարախոսություն է, որով առաջնորդվում է Հայաստանի Հանրապետությունը։ Սրանից բխում է հաջորդ արձանագրումը, որը ֆիքսված է նաև կառավարության ծրագրի նախագծում, որ Հայաստանի Հանրապետությունը այսպիսով թևակոխում է իր պատմության այն փուլը, որը անվանում ենք չորրորդ հանրապետություն։ Մենք այս հասկացության մասին նույնպես խոսել ենք, այդ մասին մասնավորապես խոսվել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովում, որը ընդունել է համապատասխան հռչակագիր, բայց նաև շատ կարևոր է արձանագրել, թե ինչով է տարբերվում երրորդ հանրապետությունը չորրորդ հանրապետությունից։ Տարբերությունը առանցքային հետևյալն է, որ ըստ էության երրորդ հանրապետությունը ստեղծվել է, հիմնադրվել է հենց առաջին օրից կոնֆլիկտի տրամաբանությամբ, հակամարտության տրամաբանությամբ, չորրորդ հանրապետությունը ձևավորվում է, ձևավորվել է խաղաղության տրամաբանությամբ եւ այստեղ միայն հակամարտության եւ խաղաղության տրամաբանությունների մեջ չէ խնդիրը, այլ պետության ֆունկցիոնալ նշանակության։ Ինչի համար է պետությունը, ինչ գործնական առաքելություն եւ գործառույթ ունի պետությունը։ Երրորդ հանրապետությունը 1990 թվականին իր հռչակումով ըստ էության արձանագրել է, որ պետության նպատակը պայմանական ասած պատմական արդարության վերականգնումն է։ Եվ սրանից բխել են նաև որոշակի գործողություններ եւ ըստ էության այս հայեցակարգից է բխել նաև Ղարաբաղյան շարժումը եւ Ղարաբաղյան շարժումը այդ հայեցակարգի գործնական իրագործման ուղղություններից մեկն է եղել։ Ես այս խնդրին իհարկե կանդրադառնամ ավելի մանրամասն, միևնույն ժամանակ ընդունելով, որ ավագ եւ միջին սերնդի առանց բացառության բոլոր քաղաքական գործիչները սերում են, ծագում են հենց Ղարաբաղյան շարժումից։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Այսինքն ես ինձ էլ համարում եմ միջին սերնդի քաղաքական գործիչ, մեր կառավարության մի զգալի հատվածը միջին սերնդի քաղաքական գործիչ է եւ նույնիսկ նոր սերնդի քաղաքական գործիչների մի զգալի մասը սերում է Ղարաբաղյան շարժումից։ Սա ես ինչի համար եմ ասում, որովհետեւ սա էական արձանագրում է, բայց նաև վերջին 8 տարվա մեր պրակտիկ գործունեությունը, ընդ որում մեր պրակտիկ գործունեության մեջ կա մի շատ կարևոր եւ առանձնահատուկ նրբություն։ Մենք այդ գործունեության ընթացքում բացել ենք էջեր, որոնք նախկինում բացված չեն եղել երբեք, այն կանխավարկածով, որ տրամաբանությամբ դե այդ էջերի բովանդակություն դե պարզ է եւ բոլորին հայտնի է։ Մենք ասել ենք շատ լավ, պարզ է, բոլորիս հայտնի է, բայց եկեք մի հատ էլ կարդանք այդ էջերը։ Կարդանք, տեսնենք, թե ինչ է գրված այդ էջերում։ Եվ այդ էջերի ընթերցումը եւ այդ էջերի հետ գործնական, այդ բովանդակության հետ գործնական առնչություններն են, որ մեզ եւ նաեւ ժողովրդի հետ գործնական առնչություններն են, որ մեզ բերել են խաղաղության օրակարգին, որից բխում է նաեւ իրական Հայաստանի գաղափարախոսությունը կամ հակառակը։ Այս թեմային ես նախկինում շատ եմ անդրադարձել, բայց սա սկզբունքային կարևոր հարց է, նաև 2021 թվականի ընտրությունները եւ դրանից հետո տեղի ունեցած իրադարձությունները մեկնաբանելու համար։ Էլի նոր բան ասած չեմ լինի, ասելու համար, որ ասելով, որ 2021 թվականի ընտրություններին մենք մուտք գործեցինք միջին վիճակագրական քաղաքացիական պայմանագիր կոտորակ դաշնակցական գաղափարախոսությամբ։ Մենք մեր նախընտրական ծրագրի մեջ գրել էինք Շուշիի դեօկուպացիայի մասին, Հադրութի դեօկուպացիայի մասին եւ այլն եւ այլն։ Այն ինչ երրորդ հանրապետության գաղափարաբանության բոլոր դրույթները արձանագրված էին այդ նախընտրական կարգախոսի մեջ։ Բայց նախընտրական քարոզչության ընթացքում տեղի ունեցավ շատ էական եւ կարևոր մի բան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ամենակտիվ ձևով այն մարդիկ, մեր հանրության այն հատվածը, ում ես պայմանական կամ ոչ այդքան պայմանական ընկալում եմ որպես Հայաստանի Հանրապետության սնուցող մայրեր, նրանք մեզ եւ կոնկրետ ինձ ըստ էության պարտադրել են վերանայել այդ ամբողջ գաղափարաբանությունը եւ այդ հայացքը եւ այդ հայեցակարգը։ Իհարկե դա տեղի չի ունեցել մի օրում եւ միանգամից, սա շատ կարեւոր է, որովհետեւ 2021 թվականի օգոստոսին ազգային ժողովում ներկայացնելով կառավարության ծրագիրը, ես այս դրվագի մասին ասել եմ, արձանագրելով, որ նախընտրական քարոզչությունը որպես կենդանի պրոցես իր հետ բերել է նոր բովանդակություն եւ արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ ստանձնած մեծագույն պարտավորությունը տարածաշրջանի եւ Հայաստանի Հանրապետության համար խաղաղ զարգացման օրակարգ խաղաղ զարգացման հնարավորություն բացելն է։ Միևնույն ժամանակ կառավարության նախորդ ծրագրում արձանագրված են եղել կետեր, այսինքն նախորդ ծրագիրը ինքը հիբրիդային ծրագիր է եղել։ Մի կողմից ինքը ունեցել է նոր բովանդակություն, որը եղել է խաղաղության օրակարգը, բայց մյուս կողմից հին բովանդակությունը նաև տեղ է գտել այդտեղ։ Այսօրվա առանձնահատկությունը ինչ է, որ կառավարության ծրագիրը ամբողջությամբ հիմնված է իրական Հայաստանի գաղափարախոսության եւ չորրորդ հանրապետության տեսլականի վրա, եւ սա է այն առանցքային գաղափարաբանական փոփոխությունը կամ վերափոխումը, որը տեղի է ունենում կառավարության ծրագրում։ Բայց կա սրանից բխող մի շատ կարևոր արձանագրում, որը կապ ունի 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության հետ։ Մենք 2018 թվականին ժողովրդի հետ իրականացրինք հեղափոխություն իր շատ կոնկրետ օրակարգերով։ Բայց ճշմարտությունը այն է, որ 2018 թվականի կեսին մենք ստանձնեցինք Հայաստանի Հանրապետության կառավարումը, 2019-2020 թվականի Մարտից մենք գտնվում ենք, ըստ էության անընդհատ գտնվել ենք ճգնաժամային կառավարման վիճակում։ Նախ COVID-ի բերումով, երկրորդը արդեն պատերազմի եւ ետպատերազմական ներքաղաքական խնդիրների բերումով եւ այդպես շարունակ։ Եւ ըստ էության մեր էներգիայի, ուշադրության եւ օրակարգի զգալի հատվածը, մեծ մասը նվիրված է եղել հենց ճգնաժամային կառավարման տրամաբանությանը, այդ ճգնաժամային կառավարման արտաքին եւ ներքին գործոնների հետ առնչվելով։ Եւ սա պատճառը, որ կամ պատճառներից հիմնականը, որ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության օրակարգը օբյեկտիվորեն հնարավոր չի եղել արժանացնել այն ծավալի ուշադրության, ինչ ծավալի ուշադրության ենթադրաբար մենք այն արժանացնում ենք 2018-2019 թվականներին։ Կառավարության ծրագրի հաջորդ կարևոր առանձնահատկությունն այն է, որ խաղաղությունը եւ այս նոր միջավայրը մեզ հնարավորություն է տալիս լիարժեք կերպով վերադառնալ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության օրակարգի չիրականացված հատվածին։ Լավ լուրը այն է, որ ճգնաժամային կառավարման այդ ընթացքում մենք երբեք չենք դադարեցրել բարեփոխումների օրակարգի իրականացումը, եւ ես հիմա ունեմ համոզվածություն եւ ընթացիկ պրոցեսները դա ցույց են տալիս, որ ունենք անհրաժեշտ ինստիտուցիոնալ կարողություն, որպեսզի բնականոն ձևով շարունակենք հեղափոխության օրակարգի իրականացումը։ Բայց ես նաև ուզում եմ ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ հեղափոխության, հեղափոխական օրակարգի իրականացումը շատ կոնկրետ պարտավորություն որպես արձանագրում ենք նաև հետևյալ կերպ, որ մենք պետք է շարունակենք եւ նոր թափ հաղորդենք ժողովրդավարական, հակակոռուպցիոն, տնտեսական, հանրային կառավարման բարեփոխումներին, եւ ընդ որում մենք ոչ թե պետք է ինքներս մեզ համար արձանագրենք, որ այդ բարեփոխումներում հաջողել ենք, այլ մենք մեր արածը պետք է չափենք միջազգային ամենահեղինակավոր վարկանիշային ցուցակներում Հայաստանի Հանրապետության առաջընթացով։ Այս շատ կարևոր է, որովհետեւ այո, մենք կարող ենք որոշումներ ընդունել, հետո իրար համար արձանագրել, որ մենք այդ խորությամբ բարեփոխումներ իրականացրել ենք, բայց սա լավ չափման միջոց չէ։ Մենք պետք է կողմնորոշվենք միջազգային հեղինակավոր վարկանիշային ցուցակներով։ Ժողովրդավարությունը իր բացվածքը ունի հասկանալիորեն, խոսքի ազատություն, մամուլի ազատություն, թափանցիկ կառավարում, մասնակցային կառավարում, մարդու իրավունքների պաշտպանություն, անկախ դատական համակարգ եւ այլն եւ այդպես շարունակ, եւ այս ուղղություններով մենք պետք է կարողանանք էական եւ տեսանելի առաջընթաց արձանագրել, որովհետեւ մենք տեսնում ենք, որ հեղափոխությունից հետո շատ լուրջ առաջընթացներ արձանագրելով կարևորագույն ուղղություններով մենք տեղ-տեղ որոշակի ստագնացիոն իրավիճակի մեջ ենք իմ նշած հանգամանքների բերումով, բայց հիմա այս նոր ժամանակաշրջանում մենք պետք է անպայման շարունակենք այն առաջընթացը, որը ինչ որ առումով դանդաղել կամ ընդհատվել է ճգնաժամային կառավարման բերումով։ Հաջորդ նրբությունը, որի վրա ես ուշադրություն եմ ուզում հրավիրել, իհարկե տեխնիկապես դա արտահայտել ենք մենք երեք նախարարությունների անվանման եւ գործառույթների փոփոխության մասին են նախագծով, որը ինչքան հասկացա այսօր էլ դեռ ազգային ժողովում գոնե մինչեւ այս պահը չի քննարկվում, բայց առաջիկայում կքննարկվի կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքում մեր առաջարկած փոփոխությունները։ Առաջին փոփոխությունը, որին ուզում եմ անդրադառնալ, արտաքին գործերի նախարարությունը արտաքին գործերի եւ միջազգային առևտրի նախարարություն անվանելու նախաձեռնությունն է, եւ սա էլ կապ ունի իմ նշածի հետ։ Սկզբունքորեն այսօր առաջավոր փորձը հենց սրա մասին է, որովհետեւ զարգացած շատ երկրներում հենց անվանման մեջ արտահայտվում է, կա արտաքին գործերի եւ առևտրի նախարարություն, տարբեր վարիացիաներով, բայց մանդատի մեջ նախարարության սովորաբար միջազգային տնտեսական հարաբերությունների զարգացումը մտնում է։ Մեր դեպքում դա տեղի չի ունեցել եւ ի վերջո դա ունեցել է եւս մեկ շատ օբյեկտիվ պատճառ։ Պետք է ընդունել, որ ըստ էության երրորդ հանրապետության գոյության ողջ ընթացքում արտաքին գործերի նախարարության գործունեության, եթե չչափազանցնենք, 75-80%-ը կապված է եղել հակամարտության կամ հակամարտության օրակարգից բխող գործողությունների եւ գործունեության հետ։ Հիմա եւ ըստ էության տնտեսական օրակարգերը, ասենք, այդպիսի ըմբռնում եղել է, որ լավ կլինի, որ տնտեսական օրակարգերն էլ սպասարկենք մենք արտաքին հարաբերություններում, բայց դա այդքան էլ չի ստացվել, այդ թվում իմ նշած օբյեկտիվ պատճառով։ Հիմա մենք այս գործունեության այս ուղղությունը պետք է շատ ակտիվացնենք, մանավանդ որ լավ է, մենք դեսպանատների բավականին լավ ցանց ունենք, իհարկե մեր օրակարգերին զուգահեռ այդ ցանցերը մենք զարգացնում ենք եւ կզարգացնենք, բայց տնտեսական գործունեությունը, միջազգային տնտեսական կապերը պետք է լինեն մեր դեսպանատների եւ ընդհանրապես մեր դիվանագիտական ծառայության ամենօրյա աշխատանքային օրակարգի մեջ։ Մենք իհարկե կաշխատենք եւ նաեւ առևտրային կցորդների ինստիտուտը կհասկանանք այս նոր համակարգի մեջ որտեղ ենք տեղադրում եւ ինչ տրամաբանությամբ եւ ինչ մանդատով, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ սա կարեւոր հայեցակարգային փոփոխություն է, որի մասին խոսելու առիթներ նախկինում ունեցել ենք եւ առաջիկայում էլ կունենանք։